այսօր մարքեթինգ է, ազգեր սարիցարից այդ զարկոնը մի մարդ, ով շատ մեծ նշանակություն ունեցավ իմ կյանքին, իմ զինվորական ծառայության, իմ ապագայի հետ. Եթե չլիներ ազգեր Սարգսյանը, ես ճանաչեի այդ մարդուն որպես պաշտպանության նախարար, որպես կերպար մարտականություն. Ես հաստատ չեմ գնա Բաղդադ որպես ռազմական ոստիկան, այլ իմաստական շտաբի կամ պաշտության մեջ կամ թատրոնում. Ուրեմն ես մեկ էլ մի նպատակ ունեի, կամ թատրոն, կամ պաշտպանություն, կամ մետրո շոու. Այդ չի կարող կյանքում պատկերացնել, որ ես գալու եմ մի օր դառնամ պետական գործիչ, ես միշտ խուսափում եմ քաղաքական գործիչ արտահայտությունից. Քաղաքական գործիչ Էդմոն Մանուկյանի նման անձինք եմ, ես պետական գործիչ եմ. Ես ուզում եմ միայնքներից շնորհավորել Ազգեր Սարգսյանի երկնային ծնունդը. Եվ եթե երկրային գրասենյակ, ես մենք գիտենք, որ երկրային գրասենյակ կա, ապա ինքը պետք է վերևից տեսնի և վստահ լինի, որ կա մի անհատականություն, մի մարդ, ով պատրաստ է շարունակելու իր գործը, ծավալ սրտի ոչ իր գերդաստանից, դժբախտաբար. Մյուսը, ինչը ես ուզում եմ զայլուտ ֆերկիսյան ձեզ հետ, դա վերաբերում է նրան, որ հայկական կողմը շատ արագ ադրբեջանին հանձնեց ադրբեջանցի ձին ծառայողին, ով զենքվելեն ներթափանցել էր հայաստանյան հանրապետության տարածք. Քնչական կոմիտեի հարուցելով միանգամից 6 հոդված ադրբեջանցու վրա, որ էր անց դիմեց գլխավոր դատախազությանը, որ էր հետ ծողոտածը միանգամից հանի, որովհետև ադրբեջանցին եկել էր ուղղակի մոլորվել էր և անցել էր մեր կողմ։ Եվ անգամ չբարեկեցրեց հայկական կողմը ադրբեջանցուն փոխանակել իր քաղաքացիներից որևիցե մեկին, բայց ես ադրբեջանցուն ապտերում հետ եմ տալիս, բայց դու գոնի ընդելից մեկի հետ դու, ոչ, կվրեն ռեկալեր տարեք ձեր զինվորին։ Եվ այսօր գերության մեջ գտնվող անձանց ծնողներից ոչ մեկը դուրս չի գալիս փողոց, չի գալի կառավարության առջև, ասի ինքես մեծալգով վարչապետ, տղուս կորցերի քեզ կտա, բայց իմ տղուն գոնե հետ բեր, ես սրան տալիս ես, լավ, ճանդամատը չես տալի, բայց գոնե մի հոգի դերս բեր, պես ընդմա չէ, բայց ոչ, ձեր ապակը թափով, վերցրեք ընդամենը 6 օր հետո մարդու ռեկալան ազդեցին, թե 6 օրվա մեջ հետ ինչ հետաքրքրություն կամ նախաքրքրություն տարավ Արգիշ Քյարամյանի հիմնարկը, ասում է այդ դեպքում։ Ինչպես եք ես չեմ կարծում ցանկ զանգուցա արբանետի սրանտեմ, ինչպես եք մենք որոշել դիմել այս ուսանցությունը, մենք տեսնում ենք, որ ուսանցությունը ժողովուրդ կան ակնկալի դաշտում չկա ոչ մի ընդդիմություն կատեգորիկ հիմա, թե ուզում կրկնվել է, ինչը որ ես սիստեմատիկապես կրկնում եմ 5-6 տարի։ Մենք տեսնում ենք, որ պարլամենտական ընդդիմությունը շրջան հարաբերությունների մեջ է, արտախորհրդարանական ուսանցությունները շատ հասկանալի մոտեցում են բարում։ Ես անգործել եմ սխալով դանդրում եմ, որ ունենալով մի փոքր երևից շատ ուտբոց, գործներություն համատեմ գործներություն ծավալեցիմ է մի մարդկանց է, մի մարդկանց խմբի հետ, որով ծեն, որ ես դա իրամուր չուրեի ամելու, դա ես ընդրում եմ հիմը։ Հալա և դա է պատճառը, որ մենք այսօր ստեղծում ենք նոր կուսակցություն և այս անգամ ես ֆիլտրել եմ բոլորին, այսինքն բոլորին այն մարդկանց, ովքեր որ ղեկավարում են այս կուսակցությունը, լինելու են նախագա, փոխ նախագաներ, հաշվիչ հանձնաժողով, ծուգիչ հանձնաժողով և այլն։ Մինչ անցնելը բուն թեմային, ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ մի քանի տող, այդպես ասած մի քանի բնույթներ մեր ուսակցության մոտեցումից քաղաքակարգումից, որպես այստեղ դալիճու հավաքվածները կնստեն, հասկանալը ընդունեն կամ չընդունեն, ինչպիսին ա լինելու տող
Կուսակցության քաղաքական ուղին իշխանության գալու դեպքում ինչ պիտի անենք մենք, ինչ պիտի անի Վարդան Ղուկասյանը իր վերաբերմամբ հետագա սերունդների համար դարձած սանիտարի կերպարը։ Ես միանգամից ինդիվիդուալ մենք մտածել ամենակարևորագույն կետերից եւ ուզում ենք հասնել ջերմաթիվ։ Ես ընդհանրապես կարող եմ ասել, ես կստան գետը շատ ծածկող ես հիմա ընդհանրապես երբ ներքին ավարտելուց հետո տրանի հիմնական դրույթները ինչ պիտի մենք անենք իշխանության գալու դեպքում, եթե սակալինի ձեր սպոտ ես կկրվեմ, որ դուք ծապահարեք, եթե ոչ ուրեմն մի ծապահարեք։ Ամենաառաջին առնու, ամենաուզով թեման, որ այսօր հետաքրքրում է բոլորին ազգի մասին, դա Հայաստանի Հանրապետությունում բացակայող արտարադրությունն է։ Բնականաբար ես հայտարարել եմ, եթե դուք ընդհանուրից գիտեք, ասենք շատ կար, որ իշխանության գալու խմիջապես հետո ուրեք մեկ երկու օր անց դուք կուսակցությունը պետք է հայտարարի ամենքանով անելու ամունիցիան Եթե տարի շարունակ որը չի վերաբերվել պեդոֆիլներին, թողերի նվացումով ազնողներին եւ բարեկներին։ Ինչ ենք մենք անում համալրում, որովհետեւ մեզ հարկավոր է շատ արագ դատարկել բանտերը։ Այսինքն չանցագործները բարձրամենապոր իմաստով գտնվում են բանտերում, անցագործները գտնվում են ազատության մեջ։ 6 տարվա մեջ 0 դատարանի որոշում 0 դատապարտության նախին հանրապետական կուսակցությունից կամ որինչե մի կուսակցությունից։ Անմիջապես կստեն նոր բերդի, որը կոչվում է կարմիր բերդ, կարմիր բերդի շինարարությունը։ Պայմանագրին զարգանք են ազնագրություններ գործունեն, եւ սկզբից համաձայնած մեզ մասը գիտի դրա մասին, որոնք համառոչում են դատապարտելի հետագա ճակատագիրը, թողնեն թե չթողնեն։ Մենք տեսնում ենք, որ այդ ազնագրողները չեն աշխատում։ Այնուհետև համաձայնանք են ազնագրողների լիարժեք դատարանում։ Պայմանական համաձայնագետով մարդը կարող է դուզգալ, դերտի դրական դատարանի եւ դատարանի որոշմամբ, այլ ոչ թե պայմանական ազնագրողների։ Տոճանավարների փոք ընդունվելու քաղաքի հիման վրա, այսինքն եթե դպրոցը ավարտում է X քանակությամբ շրջանավարտ, դրանցից 40%-ը չգնաց փող, ուսումնարան, տեխնիկում և այլն, ուրեմն դպրոցի տնօրենը իր տեղում չի, ազատ է պաշտոնից։ Տարիքետումը բարեկի համար վերադարձվել, մարդը ընդունվել է փող, ինքը պետք է ընդունվի օգտվի տարեկետման իրավունքից, որ այսօր գոյություն չունի։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայությունից անմիջապես հետո ընդունվող զինծառայված քաղաքացիները պետք է սովորեն անվճար, այլ ոչ թե վճարի և ունենան ուսմանացի խնդիր։ Ծառայել ես բանակ տղաժը, համապարտավոր կրթությունը համալրվում է անվճար, դալու պետական բու թե մասնավոր։ Ժողովրդների ժառանգները և նրանց ընտանիքի անդամները ևս պետք է սովորեն անվճար, անմուշտ ուսման տեղողության ընթացքում։ Մանկապարտեզները նույնպես դառնալու են անվճար։ Առողջապահության համակարգից առաջին բուժումքությունը անվճար։ Այսինքն հիվանդ անձանց բուժումքությունը անվճար, ամբողջովին պետության վզին։ Չնայած թե թունավոր միջավայրերով
աշխատող եւ ֆրտացած հիմնակ ձեռնարկություններով աշխատող ընդդիմ պարտադիր կերպով պետք է ունենան պետական բժշկական բովանդակություն եւ պարտադիր դիստանցիալիզացիա, օրինակ աշխատում են գրանտոպագոյում։ Գրանտոպագոյում աշխատող ցանկացած կին 6 ամիսը մեկ պիտի գնա կամպանիայի հաշվին անձնի բժշկական հետազոտություն, որպեսզի եթե հանկարծ կնոջ մոտ այդ ամենի քաղցկեղ այն բուժել վաղ շրջան։ Բարեկարգել բուժ կենտրոնները, բարեկարգել պոլիկլինիկաները, վերակառուցել ծննդատները, պետ պատվերով սովորող բոլոր ուսանողները ավարտելուց հետո, ինչպես խորհրդային միության ժամանակ էր, պարտադիր պետք է գնան մարզել և 5 տարի պարտադիր աշխատել մարզելու անվճար ծնողները։ Ծննդատության օրերի մնացումով և կոռուպցիայով դատապարտվածների հոդվածը անհասկանալի պետական դավաճանություն հոդվածին։ Մենք սարքել ենք պարտադիր լինելու բոլորի համար, այն անձին, ովքեր բանակ չեն ծառայել, ինչը կարող են և հիմա արդեն 35 տարեկան են, չգիտեմ 40-32 և այլն, եթե ցանկանում են զբաղեցնել պետական պաշտոն, արտադիր գնում են 6 ամսյա հավաքների Մարշան Բաղրամյանի ուշեմկա հասկանալու համար ինչա ձին տեխնիկը։ Մինչդեռ ապօրինի շինարարություններին Երևան քաղաքը մաքրել անհարիր բարձրահարկ շենքերից, եթե անգամ դրանք արդեն կառուցվել են։ Առհասարակ Հայաստանի Հանրապետությունում արգել են կազինոն, անգամ ինչ-չգասում ինտերնետային խաղերը, Անջոլապետ, Վիվարո, Կրոուսերթյան և այլն։ Առհասարակ այդ կամպանիաները փակել Հայաստանի Հանրապետության տարածքում, գույքը պետականացնել, արշիվները պետականացնել։ Գյուղատնտեսությունից շատ կարող ասեմ, Հայաստանի Հանրապետությունում չպիտի լինի ոչ մի անմշակ օղ, քաղաքացի առելա օղը կամ գյուղացի, պարտավորը այն մշակել, եթե օղը 3 տարի անընդմեջ չի մշակվում, օղը պետք է մնացնել։ Ոսրովի արգելոց կոչվող տանցքը փակել 50 տարով, ոչ մի որձ, ոչ մի ծառահատում, ոչ մի բան խոսողի ընդդիմություն չպետք է տեղի ունենա։ Կենցաղների նկատմամբ դա կան վերաբերմունքը, դա կլինի շոգ, դա կլինի կատում, մորթել, խփել, մաղրել։ Պատիժը սկսվելու է 3 տարուց, ոչ թե հիմիկ այդ օրենքը, ոչ մի դեր, ես իմ իշկարտուկան կամ մինչև 1 տարի ազատագրվում, ոչ, միանգամից մինիմալ ազատագրվում 3 տարի։ Ապուրենի ոսցի դեպքում, կարմիր գրքում գրանցված կենթանիների կամ առհասարակ ծարկ հատել է հեմորբորեսով իրականացում, ծարկ կտրել է, կարմիր գրքում գրանցված կենթանի կատելը ազատազրկումը սկսվելու է 5 տարուց, գումարած ֆինանսական բարձր տուգանք գույքի բռնաբերումով։ Ամենա ուղիշ տեխնիկը դեր դուստերի ֆունկցիա։ Եթե ծնունդը քաղաքացու ծնողը լավ է, այդում են ծերանոցում, մենք այսօր այդ ունենք բանկի քաղաքացիական բանկին, որոնք դվում են ծերանոցում։ Ապա որդին կամ դուստերը, ովը որ իր հորը կամ մորը անվել է ծերանոց, պարտավորը վճարել ալիմենտ աշխատավարձի 40% չափով։ Նման անձը իրավունք չունի զբաղեցնելու պետական պաշտոն։ Եթե դուք ծնողին տարեհանդել եք ծերավոր, դուք կարող եք օգտանալ երկրի կամ պետության մասին, քանի նա արժի է բարձր։ Շնորհակալություն։ Եթե անձը պետական պաշտոնյա չէ, այլ բիզնեսմեն է, ապա եկամտի 40-50% վճարելու է պետությանը, որպես արգ իր ծնողին պահելու համար։
Գումարանդրան ենթարկվում է ընտանիքով աստվածաբանական տոնստաբանքի, ինքը իր տղաներ, այսինքն մինչև թողնել իմ ակարտակով պիտի լինել քարխայտարան, ժողովրդական լեզվով ասած. Բայց ինչ շարքատուների նրա մեզնավա, պետությունը սահմանվել է անվճար գումարած. Այն բիզնես վարկը հնարավորի բանակը և սպորտը պետության կողմից օգտվի արտոնություններից. Ունակող վնասական սեղերում աշխատող բանվոր դաստակարգի մինիմալ աշխատավարձը պետք է լինի 300,000 դրամ, օրինակ, որն է Թունավոր սեղը, Գրանտո բանկով, որտեղ մեր կանայք աշխատում են քաղցկեղացին հույսերի հետ. Մինիմալ աշխատավարձը 300,000 դրամ, աշխատակարգի ներողությունը ինչպես 6 ամիս մեկ դիսպանսերիզացիա գործատուի աշխին, եթե չի կարող ապահովել Գրան տոբակո, ունինա Գրան տոբակո, պետականացնում է։ Շգերացումին աշխուրտում, արկտաժամյա իշտական գուղ այս ուղինակիս անադարձել է պիցադերում այն, որտեղ մատուցողն են աշխատում էին 16 ժամ, 15 ժամ, այս բջանում որպես ու ժամյա աշխատում։ Նման դեպքերում գործատում պետք է ենթարկվի խիստ տուգանքների, ընդհուպ զրկվելի ցեզարից, ընդհուպ ագրումա բիզնեսներ։ Ուժմի դինամիկը քաղաքացիություն օգտագործել որպես ստրուկ։ Ահումես արտադրամյան պիտի վճարես արտադրամյայի համար։ Ընկերները մտերության ծառայության ֆունկցիաների ազգացում։ Օրինակ, Բանկեր Հայաստանի Հանրապետությունում գործող անտակոռուպցիոն դատարանները, մեկ է սոգտեղտում են, որ դրանք հենց իրենք են թատախված կոռուպցիայի մեջ։ Բանկեր Հայաստանի Հանրապետությունում անտակոռուպցիոն կոմիտեն և այն միացնել Հայաստան Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը սարքելով մեկ վարկություն։ Այն վերադարձել է ազգային անվտանգության քննչական դեպարտամենտը։ Արդյոք վերացնել Հայաստանի Հանրապետությունում Մարսպետի կամ Մարսպետարաններ ինստիտուտը։ Մենք ունենք 10 Մարսպետարան մոտավորապես և դերում ենք, որ նրանց ուղտակար գործակից են ուղղություն չունի։ Ամեն ինչ ուղղությունը քաղաքապետերի մակարդակում։ Այսօր կա փոխորացված համայնքներ, փոխորացված համայնքի ղեկավարը ինքը թող պատասխանտա իր համայնքի համար։ Մարսպետի ինստիտուտը վերացնելով նաև Մարսպետարանները, որ մարդիկ ասում են, բայց դա ոմանք ապահովելից խնդրանք են արդերից։ Ասենք առաջ, ըտկարջ, Հայաստանի Հանրապետության զինվորական ուժերը սարքել 80-ից 100,000։ Երևան ապակենտրոնացնել է։ Մեր մինչև 2021 թվականից վերև շինթունտավություն տված բոլոր շենքերը, որոնք բարձրահարկել և տեղակայված են Երևանի կենտրոնում։ Արդյունքում վերացնել այսպես կոչված մեքենաների ալոնկապատումը, որովհետև մենք այսօր տեղում ենք, դրա հետ կապված քաղաքացիների բողոքները բավականին մեծ են։ Քաղաքացին ուզում է իր մեքենան ալոնկապատել, խնդրանք թող ալոնկապատի, բացի դիմացի ապակուց։ Որովհետև մենք ապրում ենք արևոտ երկրում, ես հիմա պատկերացնում եմ ինչ ալելում են քաղաքացիների վիճակը ամառում։ Հայաստանի Հանրապետությունում արգելել առանձնելի գործնեությունը, ԵՕ այլոկալը, 50-ականը, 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 Քերակնոտ ուտեսվանքությանալ ենթերթի կովիդի բոլոր մեղավորներին, այն անձանց ու են պատճարով մեկ ուրեսանք կովիդից հստելայք են զոգեջ։ Բանակում ծարայած, ինչպես նաև սպաների, ինչպես նաև մանկավարժների համար սահմանել սահմանված հիպոթեքից 2% նման հիպոթեք, խոսքերինակ 10%-ի արեց հիպոթեքը, մանկավարժները, բանակ ծառայածները, սպաները, բուժաշխատողները պետք է օգտվեն նման հիպոթեքից 2%-ով ցածր։ Ամեն ինչ ամեն Հայաստանի Հանրապետությունում կրթվել
Տնելության աճը։ Մենք այսօր 44 թերապատերազմից հետո մենք ունենք 5000 զոհ և 10 ազատ աշխատանքներ։ Այսինքն շուրջ 5000 կին չպիտի երա, չպիտի ամուսնանա։ Մայրերի զարգացման ինստիտուտը, ներդնելով անվճար էկո համակարգ, այսինքն եթե կինը 30 տարեկանա, 30 անցա, և չի կարողացել գտել, գտնել իր, այսպես ասած, կյանքի կեսին, բայց սա կարող է ունենալ երեխա, ամեն ինչ պետական մարդու հետ շուրջում, ապա տվյալները օգտվում է պետական անվճար ծրագրից, որը հնարավորություն է տալու վերջինին ունենալ երեխա. Գումարած դրա յուրաքանչյուր երեխայի համար սահմանել արժանապատիվ թոշակ, որպեսզի կինը կարողանա պահի իր երեխաներին. Այսօր մենք ունենք երեխաների դիֆիցիտ, ծնելությունը ընկերած շատ խիստ, դա ոչ մեկի չի ուզում, եթե ինչ-որ մեկի ցանկանում է ունենալ 3-4 երեխա, ապա պետությունը պարտավոր է յուրաքանչյուր երեխայի համար սահմանել նորմալ թոշակ, տալ միանալով խոշոր դրամական օգնություն, ինչպես նաև ապահովել բնակարանով կրախուսելով երեխաների աճը։ Բազմազավար երեխաներին 4 երեխա այդ ունեցող անձանց ապահովել անվճար պետական բնակարանով։ Սա շատ քիչ հատված, որը վերաբերվում է տնտեսական, սոցիալական հարցերին։ Արտաքին քաղաքականության հարցում միանգամից ուզում եմ ասել, մենք համագործակցելու ենք այն պետության հետ, այն երկրի հետ, ով մեզ կտա ավելին, ում պետ ճանապարհ գնալը մեզ կնպաստի։ Ես ոչ պրո-ռուսական եմ, ոչ պրո-ամերիկյան եմ, ինձ մեծ հնարավորություն կտա ռուսական կողմը կշփեն ռուսական կողմի հետ, մեծ հնարավորություն կտա Միացյալ Նահանգների Եվրոպան կշփեն Միացյալ Նահանգների և Եվրոպայի հետ, այսինքն պետք է անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը քիչ վնասով դուրս գա եղած վիճակից։ Ինչ շատ դեպքերում ասում են, ինչպես պետք է լինի Լեռնային Ղարաբաղի հարցը, ինչպես է դուք պատրաստվում հարաբերություն կազմել Ռուսաստանի Դաշնության հետ։ Ռուսաստանի Դաշնությունը ցանկանում է, որ մենք լավ լինենք իր հետ։ Ուրեմն Ռուսաստանի Դաշնությունը պետք է լինի մաքսիմալը, որպեսզի մենք լավ լինենք իր հետ այս քարից հետո։ Վերադարձումից Լեռնային Ղարաբաղը ոչ ուզում ես, ոչ կազմել ես, այլ չես։ Որովհետև եթե ռուսական կողմն ասում է, գիտես ինչ, մեղավոր է քո իշխանությունը, ես ես իշխանությանը դատում եմ, իսկ այդ դեպքում մենք ոչ վարներ ձեր հետ, երբ որ ձեր ռուսական կոնտինգենտը ոչնչացվեց Ադրբեջանի տարածքում, ձեր ուղղաթիռը ոչնչացվեց մեր տարածքում։ Եվ այլն, սա մի փոքր վիճահարույց բարդ հարց է, այս պայմանությամբ մենք չգիտենք ինչպես կառաջարկի Եվրոպա Միացյալ Նահանգները կամ ինչպես կառաջարկի ռուսական կողմը։ Մենք չենք ուզում թշնամի դառնալ ոչ այն կողմի, ոչ այն կողմի, մենք պետք է շարժվենք միայն մեր սեփական շահերից, այլ ոչ թե ինչ արդեն տալիս Ռուսաստանին, ինչ արդեն տալիս Եվրոպային կամ ամերիկացիներին, մեր սեփական շահերով։ Առաջինը մենք պետք է ունենանք լավ հարաբերություններ Վրաստանի և ամենակարևորը Պարսկաստանի հետ, հնարավորություն տալ լայն շոպան, նայն բարձկասպանի հետ, առանց նրա մեզ կնեղան Ամերիկա, թե Եվրոպան, նա իրենց իրամուկ, թե պես պետք է նա հասկանա, որ մենք գտնվում ենք շրջաններում ասած աշխարհակահաղաղական բարդ միջավայրում։ Այն իսկ պատճառով մենք պետք է որոշենք մեր հարևանությունը ու մեծենք անում։ Իսկ ինչ վերաբերվում է պատերազմի հանցագործներին և առասպելակ նախկի ներկա հանցագործներին, ես այստեղ, ինչպես նաև 5 տարի առաջ մեն շարունակ ես կրկնում եմ, բոլորը պետք է տանվեն բարի ամենաբուն իմաստով և դասելու է 2 տարի 3 տարի դրանք բոլորը պետք է դատվեն ռեալ պարզաչափով, սրոկով։ Ես երբ ունեմ ուտում և նորից խոստանում եմ ձեր առաջ։
Հայաստանի Հանրապետության նախկին ներկա բոլոր իշխանավորները, որոնք հաստատված են կոռուպցիայի, պետական դավաճանության, սպանության ալանդալարի մեջ, պետք է դատվեն ուղղակի մրնագրավումով, ընտանիքի անդամներին զրկել Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից և արտաքսել Հայաստանի Հանրապետությունից։ Գնացեք, ողջունեմ ապարը։ Նման մարդկանց ժառանգները իմ երկրին պետք չեն։ Ես շնորհակալ եմ հանրապետության այն ամենին, ինչը որ ես ձեզ ուզում եմ տեղեկացնել։ Մենք տրամադրված ենք հաջողական, մենք վստահ ենք, որ մենք ընտրությունների ժամանակ անպայման հաղթահարելու ենք ազգային ժողովի մինիմալ շեմը։ Եվ դա է պատճառը, ես նաև միշտ ինձ ցավերի համեստ եմ բանապահում, չեմ ուզում ասեմ, որ մենք առնվազն ըստ ազգային անվտանգության ծառայության տված աչքի մենք գնում ենք երկրորդ տեղով, դեմից բանդավ Նիկոլ Փաշինյան կոչված ազնվորությունն է, երկրորդ տեղով գնում ենք մենք։ Այսինքն մարդիկ, ովքեր կգան իմ ետևից, և դա է պատճառը, որ այս իշխանությունները արդեն երբ մտում են գնան, բաղարձակել ընտրության թե ոչ։ Ամենալավանականությամբ ես պայմանությամբ իրանք որոշում են կայացնում չգնալ ընտրությունների, ինչու, որովհետև Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ ընտրության գնալու դեպքում ինքը իշխանությունը կորցնելու է, այն դեպքում կորցնել ինքը հաշվում է դնում այդ իրավիճակով, որը կորցնել 2026 թվականին։ Իսկ որ 2026 թվականին արդեն մենք 100%-ով կգնանք առաջին տեղով, տրամասին ոչ մի խոսք, ինչ էլ ենք այն վստահ, հիմնավոր է։ Յուրաքանչյուր օր, ամեն այդ օր, որ մենք ապրում ենք այս կյանքը, տասնյակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ այլոներով դառնում են 18 տարեկան։ Այսինքն էկող սերունդը, որը ավարտել է դպրոցը դառնալու ուսանողները, բոլորը ճանաչում են քաղաքում տվող ձանձրանի կամ մարդկան ոգացավի։ Եվ այդ մարդիկ ովքեր են այդ երեխաները դրանք իր սերունդն են, դրանք ինձ են ընդունում և ինձ են ձայն տալու։ Իսկ այն անձին, ովքեր ամեն օր մահանում են, ստանում են ինսուլտ, ինֆարկտ, ես օրենքով տիրապետում եմ այդ սղուկեքին, քանի մարդը Հայաստան Հանրապետությունում ընդունում են այսուտ հիվանդանոց, ինֆարկտով, ինսուլտով, ինչ տարիքի են, ովքեր են և այլն, դրանց հարավ 50%-ը մեր ընտրազանգվածը չի, այսինքն ինք անպայման ձայն են տալու մահացողները, ինսուլտ խփած, ինֆարկտ կապած անձին ձայն են տալու կամ Նիկոլ, կամ Ռոման Սերժական անդրադարձ։ Բայց քանի որ այդ մարդիկ գնալով պակասում են, իսկ նրանց տեղը ներառում են անձին, ովքեր որ դառնում են չափահաս, այս աշխարհը մեծ կանգնեցնում է նրան, որ 2026 թվականին այսօրվա 16 տարեկան, 17 տարեկան տղաները և աղջիկները ձայն են տալու Մարդան Ուկաստանի թմին։ Սա Նիկոլ Փաշինյանը և նամանավանդ ազգային անվտանգությունը շատ գեղեցիկ երկու հասկանում է և իր աշխարհը արել է։ Այսինքն 2026 թվականի ընտրությունների ժամանակ մենք միակատար պահանջում ենք, ես չեմ ուզում ձեզ ասած ճոռո-ճոռո, դες չափ նա բարեկեցիկ բան են ասեմ, բայց ես ապրում են շուտ կա։ Այս տոնման գնությանց, ես եք գնանք ընտրությունների, մենք ես պարվածնեմ առապետողում չեն գնում, ես չեմ ուզում ուշտեի նման ընդեմ երութում են ամասնեմ ենք ավտում են կես են կալում, են են կալում և հնդակ ընտրությունների մենք միանշանակ շեմը հաղթահարում ենք և բավականին լավ տեղերով շեմը հաղթահարում ենք, անկախ նրանից, որ այսօր ամբողջ տիկտոկով պատմում է տեղեկատվություն, որ ես մահացել եմ։ Երկու օր առաջ ամբողջ տիկտոկով պատմում է տեղեկատվություն, որ իմ հայրը ադրբեջանցի է, բացենք հենը երրորդ մասին չարգելել է Ղուկասյան Յուլիքը։ Այսինքն այս մարդիկ հետ չգիտեն ինչ մոգուն է, ինչ հորին է, հետ հարեցի, հետ ադրբեջանցի սարկեցի, հետ գնացի Բաքու, հետ ուներս գնացի Թաշկենտ, և այլ մարդիկ ընկել են տղետակների մեջ։
Ընդունեն, քրքրվեն, ծակրտվեն, փոթորեն, մորթորեն և այլն, մարդավուկ ասանը կա, մարդավուկ ասանը լինելույան, և հատնավուկ ասանը ասնելույան նրա, որ Հայաստան Հանրապետությունը մաքրվի են աղբից, որը այսօր կա։ Ես չեմ ուզում մանրամասն, ընդայց պիտիմա ասնեն գոնցեմայի։ Ես ուզում եմ կենտրոն հրավիրեմ գուսակրուսնավում ենքնա առջեն դրված նախական անյոս խունդերզենին, պիկե խունդավերձան, խնդրում եմ մոտեցեք կենտրոն։ Ես արդեն ձեզ տեսնում եմ կբարեմ ձեզ, դիկի Անյուշ Խոդալևզյանը դոկ Կուսակցության նախագահի պաշտոնում ինքնա առաջադրված թեկնածուն է մեջ։ Ես ուզում եմ ներկայացնել Կուսակցության տեղանդրատու Արսեն Ջուրերյանին, Արսեն Կուրիս Գուրերը։ Ահա, ես եղում տեսնեմ, պարոն Գյուրերյան, խնդրում եմ մոտեցեք, ամեն ձեզ կտեսնեմ ավելի մոտիկ։ Ես ուզում եմ հավաքված օդիտորիային ասեմ, որ պարոն Գյուրերյանը շուրջ 10 տարուց ավել եղել է իմ անմիջական ղեկավարը։ Ես աշխատել եմ պարոն Գյուրերյանի ղեկավարության տակ, եթե ռազմական ոստիկանության մեջ կան անձինք, որոնց որ պետք է դասել սրբերի շարքում, ես կդասեի պարոն Գյուրերյանին։ Այդպես էլ ասում եմ արտահայտում, այդպես էին արտահայտում ռազմական ոստիկանության ողջ անձնակազմը։ Աստճակատով կարող եմ ասել, չի գտնվի գետ մի մարդ ռազմական ոստիկանության կոլեկտիվից, ով կարող ես մի հատ բատ բար ասել պարոն Գյուրերյանի ասցեին։ Պարոն Գյուրերյանը ևս տանջախներ տեսած մարդ է, պարոն Գյուրերյանը ևս Վլադիմիր Գասպարյանի ուղղացներից մեկն է, այնպես ինչպես ես։ Այսօր դատցան, եթե չեմ սխալվում, ծանրուսրտի տվյալ անձը սպայ դրությանով ընդամ հանդիպիսն մեջ տարիվանշ, այդես մանդապատերով մենք իրեն այսօր մեզ տորշեն կաղ։ Սա մեզ ուսակցության բարտադրիս համար մինլան, ես տոյականություն եմ այնտեն կարող եմ հնաստել, մենք ունենք Հսկիշ հազնաժողովի պարոն Գյուրերյան, դիկե խնդրույցը կարող եմ ստեղ շնորհակալություն ձեզ, ենք ուզում եմ որ ուսակցականները ձեզ անպայման տեսնեն։ Ոստիկանության գնդապետին, իրական գնդապետին, այլ ոչ թե կեղ գնդապետ որը որ կար, հետո որ իմացանք դիմոր ասում կնուկները ստանեցենք արմանալ, որ ինտեղ ոչ մի կետ նարանուր չէ, պատկերասեմ ու նման բարը կարել է որի հետ։ Մենք ունենք ուրեմն վեց Հսկիշ հազնաժողովի անդամներ, տիկին Ալբուդավեր ձան, ես ընդրեմ, որ դուք ձեր մոտ նշենք Հաշյան Ասմիկ, Արթուշ Հրոյան, Արան Խաշատրյան, Անուշ Զուրադյան, Մոնիկա Մնացականյան, այսանցենք որոսմոչ մենք կնդրենք որպես Հսկիշ հազնաժողովի անդամներ։ Սարը այսպես մենք քիչ անց կանադարնակատրությանը
Ես նաև ձեզ ուզում եմ ասել հարգելի ժողովուրդ պատգամավորներ, ինչ են ասում, անձին հրավիրվածներ, մենք ձեզ հետ ունենք անցնելու ճանապարհ, ճանապարհը ես չգիտեմ, դա այն ճանապարհն է, որը կոչվում է ընդհանրություն ամենայն հավանականությամբ, անկախ ամեն ինչից, որ մեզ հալածում են, մեզ խոշտանգում են, որ այս պայմանությամբ մենք ունենք ուսակցության 4 նվիրյալ անձ, որոնք որ գտնվում են, այսինքն Վարդան Ղուկասյանի նվիրյալ անձ, այլ ոչ թե Անդրանիկ, որոնք որ գտնվում են քերակատարողական հիմնարկներում, այդ մեր ուսակցության օգնական, այս պայմանությամբ հանդիպմանալ Հայաստանի Հանրապետությունում հավատամագրված երկու դեսպանների հետ, կակրադ հենց այս թեմաներով, և ես պայմանությամբ ներկայացնում եմ այն անձանց իրավիճակը, որոնք որ գտնվում են Արմավիր և Նոբարաշեն քերակատարողական հիմնարկներում, անձին, որոնք որ ենթարկվել են խոշտանգման, դա անգամ ընդունել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության քչական դեպարտամենտը, ճանաչելով Տիգրան Առաքելյանի, Արման Մկրտումյանի, Անդրանիկ Ռոմանդայանի և այլոց, որպես տուղոք և փոխնախագահ այս պայմանությամբ այդ թեմայով հանդիպմանը, որտեղ ես տեղեկացնեցի վրա ստացա հաղորդագրություն, որտեղ ներկայացնում եմ իրավիճակ, հանդիպումը նախատեսված էր ամենաժամ, բայց արդեն տևում է 2 ժամ 20 մինուտ։ Ես խնդրում եմ կալինեմ այստեղ հավաքված բոլորից, ծերի ժողովուրդ, եթե ընդառաջ Հայաստանի Հանրապետության իշխանությունները գնացին մանրաժանքերի ընտրության, ձեզանից պահանջվում է, որ դուք դառնաք նաև ուսակցության վստահված անձին ընտրատեղամասին։ Բերելով ձեր հարազատներին, բարեկամներին, ծանոթներին, մեր գաղափարակիցներին, որպեսզի մենք կարողանանք վերահսկել ընտրությունների ընթացքը։ Նորից են կրկնում, մենք շենը հաղթահարում ենք բարձր տոկոսներով։ Մենք ի վիճակի ենք ձեզ հետ միասին սրանց դիպեն երկիրան չհանձնել Թուրքիին։ Մենք ի վիճակի ենք ձեր հետ միասին ընկերում Հայաստանի Հանրապետությունը։ Ես պետականամետ մարդ եմ, ինձ համար կարևորը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների զորությունն է, ազորությունն է և անվտանգությունն է։ Մենք ունենք բազմաթիվ ուսակցություններ, որոնք մեզ աջակից են, Ալլուր կամ Լուր, որտեղ դալիճում են կան հիմա անձին, որոնք ուսակցության նախագահներ են և նստած են դալիճում խորի շնորհակալություն են այդու իրենց, որոնք որ ցանկանում են մեզ հետ միասին ճանապարհ անցնել։ Ձեզանից յուրաքանչյուրը պետք է հասկանա, որ ով ունի դիպլոմ, ով ունի վայելի բիլետ զինվորական գրքույթ, ով իրոք նվիրված է Հայաստանի Հանրապետությունը, Հանրապետությանը, բառատվյալ անձը պետք է լինի որևիցե մի մարզի, քաղաքի, գյուղի, պետական հիմնարկության, ուժային թե ոչ ուժային աշխատակից, և այդ աշխատակիցը պետք է լինի մաքուր կորոպցիայից ալալից վերում։ Ես պետք է հիմնվեմ ձեզ վրա, դու պետք է հիմնվեք իմ վրա։ Դուք ամեն մեկը վաղը ունենալու ենք համապատասխան պաշտոն, համապատասխան կոչում և հազարական, ձեզ գիտելիքների չափով երկիրը ոտքի անելու։ Հիմի ուրանից ես ձեզ ուղղակի ուզում եմ տեղեկացնել, որ դու պետք է զերծ լինեք կոռուպցիայից, դու պետք է զերծ լինել առան, թալան, բարեկամ, խնամի ծանոթից, դու ունենում ենք աշխատանք, դու ունենում ենք հարիք աշխատավարձ, դու ունենում ենք հարգանքով պատի, ձեզանից պահանջվելու է ծառայել Հայաստանի Հանրապետությանը զինվորական կարգապահությամբ, ըստ ձեր գիտելիքների, մենք չենք ներկայացնելու իրավաբանի նշանակենք առողջապահության նախարար, տարգելիչնիկի ատոմականի տնօրենին, ուսուցչուհու նախարար դիվան։ Ես հիմնականում եմ ձեր վրա այն երիտասարդների, այն անձանց, ովքեր որ գտնվում են ստեղ, այն քաղաքացիները այս ուսակցության, ովքեր որ ունեն խնդիր պետության հետ, չգիտեմ, կիսատ վնասվածական գործընթացներ, անարդարացի վերաբերվում պետության կողմից, զրկվել են տնից, բնակարանից, հողամասից, չգիտեմ, նմանատիպ այլ բաներից, ձեր խնդիրը լուծվելու է առաջնահերթության սկզբունքով, որովհետև դուք ուսակցության անդամ եք եղել այն ժամանակ, երբ որ ամբողջ
պետական ապարատը կրեներտալի մերդեն։ Դուք ունեցել եք համարձակություն, եկեղեցել եք ստեղ, դուք գերազվել եք, ես պարտավոր եմ ձեր խնդիրների, օրինական խնդիրների լուծում տալ առաջնահերթության սկզբունքով ի տարբերություն մյուս քաղաքացիների։ Նրանց մեն իհարկե պարտադիր լուծում, ձերը առաջարկ։ Պատահական չի, որ ձեզ գրանցել են, ու ես արդեն կարգադրել եմ, որ այս մարդկանց, ովքեր եկել են, ներկա են գտնվել Ռոմին, ներկա են գտնվել Եռամելուրում, ահանգել են Վազգեր Սարգսյանի հիշատակը, այս մարդկանց խնդիրները պետության երկրից եթե ունեն, կամ սոցիալական խնդիրներ, լուծել առաջնահերթության սկզբունքով։ Ես եղել եմ միշտ այսպիսի, իմ աշխատակիցների, իմ թիմակիցների ես միշտ վերաբերվել եմ ավելի, այսպես ասած, առաջնահերթության սկզբունքով, ոչ թե արտոնյա, այլ առաջնահերթ։ Դեմոկրատիա, օրենք և կարգապահություն, ուսակցությունը հիմնադրվեց։ Մենք ունենք